Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Բարի Լույս։ Հարուն գտնամթերքը ներկայացնում է շիպնիկ պանիրը։ Արտադրված է Հոլանդիայում։ Պատրաստված է ոչխարի անարատ կաթից։ Նրբահամ և ախորժաբեր շիպնիկ ոչխարի պանիրը ձեր նախաճաշի, լանչի կամ ընթրիքի հիանալի լրացումն է։ Շիպնիկ պանիրը ներկրված է Հոլանդիայից, Հարուն գտնամթերքի կողմից։ Հարուն, համեղության անուն։ Բարի Լույս, սեներ, անցած շաբթվա ձրագիրը, որ դիտեցիք, ես ձեզի Հայաստանի անկախության մասին խոսեցա, որ մեր հողը անկախ է, իսկ մեր հոգիները, ոգիները գաղվածություն ունի։ Իհարկե, նույն այդ օրը դուք վայելեցիք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը դեպի Լոս Անջելես և բավականին նկար նկարվեցաք, իսկապես բավական նկար գար Facebook-ի վրա, Instagram-ի վրա, ամեն մարդ, որ Սերժ Սարգսյանի հետ նկարված էին, Նիկոլին հետ նկարվեցան, և վերջո, գիտեք չէ, մեծ ձևով Լոս Անջելեսի մեջ կայացավ այդ ամենը։ Շնորհավորում եմ ձեզի, ես երեքեն 5000 էսի, գարձեմ այդտեղ 10000 հոգի, պակաս 10000 են պետք է լավ, ճշգրիտ թիվերը մեկը չի հայտնել գոր, ուստի ես երեքեն 5 կսեմ, դուք, քանի որ հայ ենք և ջոմարդ ենք, հինգը գտարցնենք անգամ երկուս, քանի ամեն ինչ երկու է, չէ, այս Արարատ լերու ունինք երկու կակադով, Եկեղեցի ունինք երկու գաթոյգոսներով, ուակություն ունինք երկու կով, երկու դարբերակներով, հող ունինք Արցախ և Հայաստան, կամ հայկականություն ունինք սփյուռք և հայրենիք, ամեն ինչ, ուրեմն իմ 5000-ից վրան 5000-ը ավելցնենք, եղավ 10000, ես միլիոն բնակչություն ունեցող քաղաքտոջախի համար, հուրա, սովետները գսեին, գեցես հայերը գսեին, որ հավակվեցակ, հոյակա, ոչ մի հարդ չի գա, բրոբլեմ չունեք սեներ, շարնագեցեք, իմի չայց ես եսեմ չէ, ես բրոբլեմ ունեմ, նորեն այս մանրախոսը, պարսրախոսը պետք է բինդ պահեն իրեն, քանի որ թուլցած է վերիմ, բայց ծև տրամով վիդավնեմ, մեկ հատ նորը վիդավնեմ, գրգեցեք ծևնե վրարդությունները։ Այսօր ձրագիրս պիտի անդրադառնամ երկու հատված գա, մեկը պիտի խոսիմ մի գազմագերբությունը, որ աթիզմով երեխաներու համար գաշխատի, ասիկա դարբեր է ոսկե փորիգից, և ձեզի կներկայացնեմ Դատևիկ Ստեփանյանը, որ պիտի անդրադառնա իր գադարած գործունեությունը, քանի որ ինքը իր զավակը, դղազավակը աթիզմ ուներ, և ահա ասիկ երկար ժամանակ մինակը իր երեխային հոգալեն ետք երկու դարի առաջ կստեղծե Հայաստանցի ջանջ ուր, որ երտամ նեկ ուկագոր ետևեսա, մի դի խոսինք աս, Հայաստան ամեն դեղ ջանջ գա, այո, ծիրանի ձարեր գան, խաղող գա, ամեն ինչ կա, բայ ջանջ անպայման պետք էլ, այթե ասենք իսկ երկրորդ մասը սենել, ես պիտի անդրադառնամ այս ծեր հպարտությունը Լոս Անջելեսի մեջ, որ բարոն Փաշինյանը եկավ այցելեց ձեզի և շատ-շատ բաներ ասմունքեց, շատ լավ բաներ ասաց, բայց ծեր բոլորին ջիվերունա չէր, գիտեք ինչու, քանի որ հոտ մնացիք, ինքը ետ եկավ, դուք հոտ մնացիք, և այրած սրդի մի խենթարանքով, գեցեք, ապրեք, մենք, բայց աս բոլորին մեջը սենել, երկու խնդիր մգա, հին սպյուրկ և նոր սպյուրկ, իհարկե, եկեք աժմ դիտենք Դատևիկի հատվածը, որ մեն ետ կվերադառնամ և կսկսիմ իմ ձրագիրը, Բարի Լույս։
Բարև ձեզ, ես Տաթևիկն եմ Ստեփանյան, հանդիսանում եմ Քայլ առաջ հասարակական կազմակերպության հիմնադիրը։ Ինքս ունեմ աուտիզմ ախտորոշում ունեցող բալիկ, 12 տարեկան տղա։ Մեր նախաձեռնությունը հասարակական կազմակերպությունը հիմնված է ծնողների կողմից, որը դեռ սկիզբ է առել մոտ 4-5 տարի առաջ, բայց օֆիցիալ գրանցվել ենք միայն 2017 թվականին։ Մինչ օրս շատ-շատ նախաձեռնություններ ենք իրականացրել ու կյանքի կոչել, ու հիմա էլ դուք գտնվում եք այն կենտրոնում, որը ծնողական համատեղ ուժերով աջակցությամբ տարբեր բարերարների կարողացել են կազմակերպել։ Անկեղծ ասած, ինքս հավատում եմ այն գաղափարին, որ հենց նման նախաձեռնություններն են համարվելու շատ հաջողված ու համարվում, քանի որ ապրելով խնդրի ներսում, ունենալով տանը խնդիր, ինքդ ի վիճակի ես երբեմն տեսնել ավելին, քան այլ կազմակերպություններ, ովքեր որ խնդրին չեն առնչվում, այնպես ասեմ, առաջին ձեռքից, ու մենք ենք ոլորտի վերափոխողները, բացառապես վերափոխողները ուղղորդման առումով, ճիշտ ուղղորդելու։ Մեր ցնողական կազմակերպությունը մենք սկսել ենք 3 հոգով, այժմ այն իմեջքի հետևում կանգնած են բազմաթիվ ծնողներ, ում բալիկները ցավոք եւս ունեն նման ախտորոշում, ու հանդիպել ենք տարբեր պայմաններում, Facebook-յան խմբերում, հարթակներում, IG-ներում, արդեն հիմա ունենք տեղ, որտեղ որ կարող ենք հավաքվել, քննարկել մեր երեխաների ապագայի հետ կապված որոշակի գործողություններ իրականացնել։ Կազմակերպությունը հիմա գտնվում է մի շենքում, որը որ մեզ չի պատկանում ցավոք, ու մենք մարտին երևի ստիպած ենք լինելու այն ազատել։ Ինչու ենք հանձնարել նման նախաձեռնություն, խնդիրը նրանում է, որ վերականգնողական կենտրոններում շատ-շատ մեծ հերթեր են, իսկ երեխայի վերականգնողական ծառայությունները չեն կարող սպասել, քանի որ ամեն մի կորցրած օր, ամեն մի կորցրած տարի երբեմն անդառնալի հետևանքներ է թողնում, ու վաղ միջամտությունը early intervention կոչված է, ինչքան արագ ու լավ կազմակերպի, այնքան մենք ապագայում շատ ավելի լավ արդյունքներ կունենանք։ Այսօրվա դրությամբ սպասարկում ենք բացառապես անվճար 60 աուտիզմ ախտորոշում ունեցող երեխաների։ Ստեղծել ենք մի ներառական հարթակ, որտեղ հնարավորություն ենք տալիս խնդիր առողջական խնդիր ունեցող եւ չունեցող երեխաներին միասին աշխատել։ Նախաձեռնությունը բացառիկ եմ նաեւ համարում ինչ որտեղ են առումով, որ մենք կարողացել ենք ներգրավել մեր նախաձեռնության մեր պարապմունքների մեջ վեալ վարչական շրջանում, հաստատի մենք հիմա ավան առինջ վարչական շրջանում ենք, այստեղ բնակվող սոցիալապես անապահով ու բազմազավակ ընտանիքների որևէ հաշմանդամություն չունեցող երեխաների։ Նպատակը կայանում է նրանում, որ այս երեխաները շփվելով խնդիր ունեցող իրենց տարեկիցների հետ ձեռք են վերում փորձ, որը հետագայում կարողանում են տեղափոխել այն հանրային վայրերը, որտեղ իրենք լինում են։ Նախ առաջին հերթին տեղափոխում են իրենց մանկապարտեզ, իրենց դպրոց, իրենց բակ, ու կարողանում են դառնալ այն կապող օղակը, որը որ ապահովելու է ավելի հանդուրժող ու ամեն առումներով ավելի ներառական հասարակություն վաղը։ Մեր թերապիաները, բացի այդ, իրագործում են բազմաթիվ թերապիաներ, շուտով ձեզ ցույց կտանք ամեն ինչ։ Ստեղծել ենք ներառական առաջին մարզասրահներից մեկը, որտեղ որ բացի երեխայի կարիքներով պայմանավորված անհատական մարզումների ծրագրին իրականացվում են նաև խմբային պարապմունքներ, այ հենց այդ խմբային պարապմունքներում էլ փորձում ենք ներգրավել խնդիր չունեցող տարեկից մենթորներին։ Նախաձեռնությունում հիմա այս պահին ցավոք սրտի կան քաղաքի տարբեր վարչական շրջաններից եկող բալիկներ, ոչ միայն ավանից, քանի որ ասացի, որ վերականգնողականներում շատ-շատ մեծ հերթեր են, ու մենք չենք կարող, եթե երեխան դիմում է, չվերցնել նրան թերապիաների։ Անշուշտ սպասման ցուցակը շատ ավելի մեծ է, էլի ցավով պիտի արձանագրեմ, ու մենք մեր ուժերի հնարավորության չափով, մեր ուժերի ներածի չափով կարողանում ենք ներգրավել երեխաների։ Երեխաները սպասարկվում են կենտրոնում 3 հերթով, մոտավորապես օրական սպասարկում ենք 30 հաշմանդամություն ունեցող բալիկի և 15 խնդիր չունեցող երեխաների։ Մենք փորձում ենք հնարավորինս համալի վերականգնողական ծառայություններ տրամադրել մեր շահառու բալիկներին։ Տրամադրում ենք թե անհատական, թե խմբային աշխատանքներ, բնականաբար երեխայի նախնական գնահատումով է պայմանավորված։ Երեխան կենտրոն հաճախելուց անցնում է նախնական գնահատում, վեր են հանվում առաջնային կարիքները, որոնք որ պետք է ըստ առաջնահերթության լուծվեն, ու հետո արդեն սկսվում է աշխատանքը։ Թիմը բավականին մեծ է, ովքեր որ աշխատում են երեխաների հետ,
աշխատի ունեմ մասնագիտական թիմում, մենք իրականացնում ենք բազմաֆունկցիոնալ ու բազմածավալ աշխատանք։ Թիմում ներգրավված են լոգոպեդներ, հատուկ հոգեբաններ, արտ թերապիստ, ունենք երաշտաթերապևտ, ունենք ադապտիվ սպորտի մասնագետներ, հատուկ ադապտիվ սպորտի մասին մի քիչ ավելին կարող եմ խոսել ու ուզում եմ խոսել, որովհետև նման աուտիզմ ախտորոշում ունեցող երեխաների մոտ մարմնի իրենց պրոպրիոցեպցիայի պայմանավորված երբեմն որոշակի դանդաղ կոտություն, որոշակի ալարկոտություն ու փաստացի հասնում է այդ ամենը դրան, որ այսօր կա թիվ արձանագրված, ապացուցված, որ 13% երեխաները աուտիզմ ունեցող, համեմատենք, եթե նույն տարիքային խմբի այլ երեխաների հետ, ովքեր չունեն նման ախտորոշում, կանգնած են գիրացման շեմին։ Դրա համար մենք որոշեցինք հենց այս նախաձեռնությունը կյանքի կոչել, որովհետև ինչ որ առումով անում ենք նաև կանխարգելում առողջական վիճակի բարելավում ու ապահովում ենք նաև հետագա ավելի արդյունավետ աշխատանք։ Լոգոպեդական ծառայությունները, որ մատուցում ենք, ելի ունենք ամենատարբեր բալիկներ, ովքեր աուտիզմի դեպքում, աուտիզմ ախտորոշման դեպքում ցավոք հիմնականում հանդիպում են ավելի շատ ոչ վերբալ բալիկները, այսինքն խոսք չունեցող, եթե ունեն խոսք, ապա դա էխոիկ խոսքն է, կրկնվող խոսքն է։ Մի խոսքով մեր լոգոպեդի հետ տարվող աշխատանքները շատ ելի ելնելով երեխայի անհատական կարիքից են կազմակերպում, չգիտեմ, ամենատարբեր սկսած խոսքի զարգացումից մինչև հնչյունների, որոշակի հնչյունների աշխատանք, հնչյունները դնելու նկատմամբ, շտկման։ Ունենք խմբային աշխատանքներ, այն երեխաները, ովքեր որ պատրաստ են ու ցանկալի է բոլորին էլ վերջի վերջը տանել խմբային աշխատանքի, ելի ելնելով պայմանավորված տարիքից իրենց հետ աշխատում են խմբասենյակներում, խմբասենյակներում հիմնական աշխատանքները իրագործում են հատուկ հոգեբաններն ու հոգեբանները։ Քիչ հետո կտեսնենք նաև արտ-թերապիայի սենյակը, արտ-թերապիայի մասին շատ-շատ են խոսում, որի շնորհիվ կարողանում ենք բացահայտել երեխայի ներքին աշխարհը, մասնավորապես երբ երեխան չունի խոսք, մեզ ինքը շատ լավ գործիք է որոշակի հուզակամային արտահայտումների հետևելու նրա ընթացիկ հույզերին ու ինչու՞ չէ նաև ինչ-որ ձև օգնում է մեզ հասկանալ ինչ է զգում այդ պահին երեխան։ Ու ադապտիվ մարզասրահի մասին շատ նաև կարելի է խոսել, այնտեղ արդեն տեղում կնկարահանեք, կտեսնեք, թե ինչ աշխատանքներ են արվում, վերահանված երեխաները բոլոր անցել են նախնական ֆիզիկական գնահատում, քանի որ ցավոք ունենք նաև բալիկներ, ովքեր որ ունեն ուղեկցվող խնդիրներ, ինչպիսին են էպիլեպսիան, ունենք շունտավորում անցած վիրահատություններ բազմակի անցած երեխաներ, ովքեր համարյա շատ դժվար էին տեղաշարժվում, հիմա ունենք փառք Աստծո գրանցած շատ լավ արդյունքներ։ Ու նպատակն է, ասում եմ, ստեղծել մի միջավայր, որտեղ երեխաները կսովորեն բացի այն անհատական մարզումներից, նաև իրենց տարեկից երեխաների հետ խաղալ են բոլոր խաղերը, որոնք մյուսները խաղում են բակում, խաղալ ֆուտբոլ, խաղալ բասկետբոլ, ու այսօր ևս արդեն առաջին փորձերն ենք անում, ունենք երեխաներ, տղաներ ու աղջիկներ, ովքեր ներգրավված են կարատեի խմբակում, ովքեր ներգրավված են բասկետբոլի մարզումների խմբակում։ Ունենք նաև շատ կարևոր սենյակ, occupational therapist-ի սենյակը, ergotherapist-ի սենյակը, որտեղ որ երեխային ցանկացած ճահարու բալիկի սովորեցնում ենք ինքնախնամք։ Ամենակարևոր խնդիրներից մեկն է հաշմանդամություն ունեցող երեխայի դեպքում իրեն սովորեցնել խնամել հենց իրեն։ Ամենաբազմաժանր, այսպես ասեմ, ու բազմատեսակ աշխատանքներն են տարվում, սկսված սնունդի ընդունումից մինչև ինքնուրույն հագուստ հանել, կոշիկներ հանել, հագնել եւ այլն։ Անձնակազմը բաղկացած է այս պահին 11 հոգուց, չնայած ունենք կարիք ավելի ընդլայնվելու, ունենք ծրագրի կոորդինատոր, սուպերվայզեր, ով պատասխանատու է երեխաների ամեն մի շահառուի ծրագրի համար, այսինքն երեխան, երբ որ մտնում է կենտրոն, առաջին դիտարկումը մասնագիտական թիմի հետ կազմակերպում է հենց սուպերվայզերի կողմից, կոորդինատորի կողմից, ով եւ նախագծում է, այսպես ասեմ, հերթական, կարճատև եւ երկարաժամկետ այն բոլոր անելիքները, ուրենք, ուր պիտի գնանք ու երկարաժամկետ ապագայում ինչ ենք ակնկալում ստանալ երեխայի հետ այս կամ այն աշխատանքները իրականացնելից։ Կոորդինատորը բացի թերապիստներն են, ովքեր մենք իրենց կոչում ենք թերապիստներ, իրենք բոլորը մանկավարժական համալսարանը կամ համալսարանը ավարտած մեր
աշխատակիցներն են, ունենք լոգոպեդներ, հոգեբաններ, հատուկ հոգեբաններ, արտ-թերապիստ, երաժշտական մուս-թերապիստ, այսպես ասեմ, էրգոթերապիստ եւ ադապտիվ սպորտի մասնագետ ու կինեզոթերապիստ տղաներին մեր։ Հերակա ծրագրերը իրականում, քանի որ ասացի, որ սպասման ցուցակում ունենք բազմաթիվ երեխաներ, հնարավորություն ունենալ գոնե սպասարկել գոնե սպասման ցուցակում գրանցված երեխաներին եւս, որոնց թիվը այս պահին 45-ն է, ու մենք հիմնականում աշխատում ենք ներգրավել այնպիսի երեխաների, իհարկե բացառություններ լինում են, բայց աշխատում ենք ներգրավել այնպիսի երեխաների, որոնք այլ վերականգնողական կենտրոն չեն հաճախում, որպեսզի այդ արդարության սկզբունքը քիչ թե շատ փորձենք պահել, գտնել են իրական շահառուին, ով ունի մեր աջակցության կարիքը ու օգնել։ Մենք զուգահեռ մի քանի ծրագիր ենք իրականացնում, ունենք շատ փոքրիկ դրամաշնոր հաղթած ու ֆինանսական աջակցություն եւս այդ ոլորտում փնտրում ենք, որոշակին արդեն ստացել ենք։ Պիտի փորձենք հիմնել արտադրամաս, որտեղ աշխատելու են 18+ աուտիզմ ունեցող, մտավոր հաշմանդամություն ունեցող մեծահասակներ, դեռահասներ ու մեծահասակներ, հիմնելու ենք թղթե բաժակների արտադրություն ու փորձելու ենք ապացուցել, որ հաշմանդամություն ունեցող մարդը միշտ ցավալի ինչ-որ փաստ կարող է մարձանագրել, բայց իրենց դիտարկում են միշտ ինչ-որ մաներ կարճ գործողությունների շրջանակում բացիկներ սարքել, ինչ-որ մաներ անել։ Մենք պիտի փորձենք ցույց տալ, որ իրենք կարող են ներգրաված լինել արտադրական պրոցեսում ու դրա դիմաց ստանալ վարձատրություն։ Բավականին հույս ունեմ, քանի որ հիմա Հայաստանում մեծացել է բավականին կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն կոչվածը, որ մենք արտադրանքի սպառման խնդիր չենք ունենալու, քանի որ այդ քեշբեք կոչվածը գնալու է ըստ կանոնադրության նախ որպես աշխատավարձ այդտեղ ներգրաված աշխատակազմին, իդեպ առաջին տարին փորձելու ենք աշխատանք ապահովել 16 նման մարդու։ Եվ եկամուտներն էլ կկարողանանք ինչ-որ կերպ արդեն, երբ որ կարողանանք շահագործել, գնա դեպի վերականգնողական մեր կենտրոն, այսինքն ինչ-որ առումով նաև փորձելու ենք զարգացնել սոցիալական ձեռնարկատիրության մոդելը, որովհետև քաչ գիտակցում ենք, որ նման պրոյեկտները մշտապես որոշակի դոնորի նվիրատվությունների շնորհիվ գոյատևել չեն կարող, մենք պետք է գնանք ինքնածածկման, ուղղակի որպես ստարտ մեզ միշտ պետք են աջակիցներ, մենք այս կենտրոնը մոտավորապես սկսել ենք աշխատացնել 3 ամիս առաջ, ու էլի չեմ վարանի ասել, որ ունենք գրանցված բազմաթիվ հրաշալի արդյունքներ, ու ամեն օր գրանցած արդյունքներն էլ մեզ ստիպում են առաջ գնալ ու աշխատել։ Բավականին մեծ աշխատանք ենք տանում նաև մայրերի հետ, հիմնականում ինչի եմ ասում մայրերի, ցավով փաստ պիտի արձանագրեմ, որ հաշմանդամություն ունեցող երեխաները հիմնականում մնում են միայնակ մամաների խնամքին, անշուշտ ցենց ինչ որ բոլորի վրա չտարածեմ, որովհետև մեր շրջապատում կան հրաշալի ցենց ամբողջապես պահպանված ընտանիքներ, բայց հիմնականում երեխաներին խնամում են միայնակ մամաները, իսկ այդ ինքները տելեք հասկանում, որ ինքնաբերաբար որոշակի առումներով տանում է դեպի արդեն սոցիալապես անապահովվածություն, քանի որ մաման ապրելով դեռևս այնպիսի երկրում, որտեղ չկա ամբողջապես սոցիալական ծածկույթ, առողջապահական ծածկույթ նման խնդիրների դեպքում, մնում է երեխայի հետ մենակ, այսինքն եւ խնամում է եւ աշխատում է, եւ դրա համար մենք որոշակի առումով փորձում ենք նաեւ հնարավորինս աջակցել, եթե ունենք աշխատող մամաներ, աշխատում ենք նման երեխային մի քիչ ավելի երկար պահել կենտրոնում, բացի ծառայություններ մատուցելը նաեւ խնամք որոշակի իրականացնել, որպեսզի մաման կարողանա աշխատել։ Նախաձեռնությունը, ինչպես ասացի, հասարակական կազմակերպությունը քայլ առաջ գրանցվել է 2017 թվականին, ու գրանցման օրվանից սկսած մենք, այսպես ասեմ, գոյատևում ենք դոնորների, անհատ բարերարների, մեր ընկերների, մեր ընտանիքների, ընկերների շնորհիվ։ Հիմնականում այս նախագիծը հովանավորվել է ԱՄՆ-ից, իմ լավ, շատ լավ ընկերներ Peak Wellness Foundation-ի կողմից, ովքեր որ նախնական մեզ անհրաժեշտ գումարը որպես ստարտափ դրամադրեցին, ու կարողանում ենք հիմա էլ ապահովել այդ մեր բոլոր ծախսերը գրեթե։ Իհարկե կան բազմաթիվ կազմակերպություններ նաև Հայաստանում ես աջակցող, բայց իրանք բոլորը private donation-ներ են հիմնականում, այսինքն պետական սուբսիդավորում դեռ ցավոք չունենք։ Իսկ
Թանկալի կլիներ տեղափոխել մեր կենտրոնը մի քիչ ավելի դեպի այնպիսի վարչական շրջան, որը ավելի հեշտ հասանելի լիներ։ Մենք փորձում ենք տեղակայում գտնել Արաբկիր վարչական շրջանում, Ավթաշենում կամ Աջափնյակի ամենասկզբի հատվածներում, որովհետև դա ևս ծախսատար է ծնողի համար, երեխային հասցնել ինչ-որ քաղաքի ծայրամասից մյուս ծայրամաս չնայած, բայց առապագայում ակնկալում ենք, որ նման ամենաճիշտ լուծումը լինելու է, որ նման կենտրոններ լինեն համայնքահեն։ Յուրաքանչյուր համայնք պիտի ունենա իր շահառուներին սպասարկող կենտրոն, որը որ և կխնայի ժամանակը ծնողի և ֆինանսական միջոցները, և երեխան էլ ծառայություններ ստանալու համար քաղաքի մի ծայրամասից մյուսը ստիպած չի լինի հասնել։ Մարդկանց ուղղակի նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել, համբերատար ես ամենը լսելու։ Ուզում եմ չհնչի շատ կոպիտ, բայց ուզում եմ ասել, որ ոչ մեկ կյանքում ոչ մի բանից ապահովագրված չէ։ Երբ ինքդ փորձում ես կյանքդ կառուցել, ունենալով պլաններ, չգիտեմ, ավարտում ես համալսարան, դպրոց, գերազանց, չգիտեմ ինչ, դու չգիտես, որ ապագայում կարող ես քո հետ էլ նման դեպք պատահել, մարդը այդպիսին է, մարդու հետ մինչև ինչ-որ բան չի պատահում, ինքը ավելի հոգատար, ավելի հանդուրժող ու ավելի նկատել ու տեսնել ի վիճակի չէ։ Ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորեն չանտարբեր մարդկանց, ովքեր որ մեր կողքին են, որովհետև իրենց բանակը շատ-շատ մեծ է, ու շնորհակալություն, որ օգնում են ու մեզ մեր խնդիրների հետ մենակ չեն թողնում։ Ու ես հուսով եմ, որ նաև հիմա էլ արձագանքներ ենք ունենալու բավականին շատ, որովհետև երեխաներին պետք է աջակցել, երեխաներին պետք է ապահովել մաքսիմալ լավագույնը, ու պետք է հնարավորություն տալ ստանալ ավելին, որպեսզի կարողանան ապագայում որոշ չափով թեկուզ, բայց ինքնուրույն կյանք վարել։Bari, Bari, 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 Bari,
Tigran? Yes, Ari. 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 Ari.
Սատո, ապրես, մերյալի։ Ամնի։ Վեց, ամնի։ Հիմա ես ուզում եմ։ Ինչը վերել։ Ապրես, ես ձեր պարի։ Մեր։ Ապրես։ Մերի, տիգան մեկ եք։ Են տիգան։ Հեք, տիգան մայտը։ Ապրես, հիմա նեշը, այս է։ Հիմա դու մերի այս են չարա։ Դու այս են չարա։ Հի։ Ապրես, հիմա այս են։ Հեք, մեկ, երկու երեք։ Երեք։ Ապրես։ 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 Սիր տակոյի սկանցը։ Ապրես։ Սիր։ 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 Ձեր սիրելի Վալբրեսո ֆրանսիական ֆետապանիրը պատրաստված ոչխարի նրբահամ կաթից այժմ նոր տեսքով արտադրված է Ֆրանսիայում, բացառապես բնական բաղադրիչներից։ Փնտրեք ձեր մոտական ապարատներում։ Սեներ, դուք ունգնդրեցիք կայլ առաջ կազմակերպություն, յարգի այս մեկը 2017 թվականին ստեղծված է, այսինքն այս Հայաստանի կայլ առայի հետ կապ չունի, ատքի առաջ էր, չեսեք, որ մարդիկ ընդօրինակում են։ Իսկ այժմ, Սեներ, ձեզ հիդանտրատանամ, հիշում եք թե դեմպեր 13-2018 թվական, եւ որ իմ ամենօրյա ծրագիրները թատրեցին եւ ես կիսամերկ ներգայացա եւ ամփոփ մարդիկ իրարու ինգան չղայնացան ամոթե եւ այլն եւ այլն։ Երեք չեր անցած շաբաթ ներողություն, անցած շաբաթ շաբաթ օրը Հայաստանի անկախությունն էր եւ Գյումրիի մեջը մեծ շուկով դումվեցավ Հայաստանի անկախությունը եւ արդեն Հայաստանը նորեն զայրացած է։ Այս բարակային ես գիսամերկ չէի, այլ բարող դղակներ գիսամերկ էին։ Իհարկե ես ոչ մեկ հարց չունեմ, եւ միասերական դա չեմ, այսինքն Հայաստանի մեջ ատկան լավ աղջիկներ կան, որ երբեք դղաներու մասին չեմ մտածել։ Բայց հարց մը գար։ Իրենց ակած շորը ցեներ սուֆի բարողներու, սուֆին գիտեք որ մեկն է, դուք որ ամեն ինչ գիտեք, բայց աս մեկը չեք գիտեր։ Իսլամական հոգևոր երաշտությունը սուֆի երաշտությունն է։ Եվ սուֆի երաշտության դակ բարողները թրքական դերվիշ որ գսեն, որ գլորակ գտնան, իրենց փեշերը գփացվին եւ ինքը իրենք անդադար գտնան, մինչեւ որ այդ միս չափանիշի մեջ հասնին։ 1915 թվականին այդպես կադարեցին եւ հետո եկան չարթեցին, քանի որ իրենց հոգեգանը բարձրացեցին։ Ուրեմն Հայաստանի անկախության 28-րդ դարեթարցին, նորեն ասեմ, դղակը որ գիսամերգային ծեր հարցն է։ Իմ հարցս այն էր, որ ինչ պետքություն կար այդ իսլամական բարը գադարվել հայկական Հայաստանի անկախության
ժամանակ եւ ասկի առաջ ուրիշ հայաստանի բարարվեստի բարաթույցեր կամ մաքուր հայերենով ասեմ քորիոգրաֆներ գդարած են եւ ասկի գուկ դը քիդուչան բաջարից քանի որ եթե մենք քոչարի ենք բարում եթե մենք յարխուշտա ենք բարում շատ հստակ է յուրաքանչյուրի իմաստը ինչ է մի մոնակ որ հայկական շուրջ բարերու իմաստը գուկա խոյի գերբարի շարժումներից Եվ եթե որ իրականչուրը կողքովի գուքան գստերձեն այդ մենց բարիսպը, որ գ բահբանի հայկականությունը։ Բայց այսօր, եթե որ մեկը ցանկի մեջ տեսած այդ դարուիշները իրենց այդ դարձված կենու մեջ կգադարեն եւ դու բիդիկա հայկականի մեջը բիդի տնե, այդ բարացույցը կամ այդ ստեղծագործող մակուրայանով քորիոգրաֆերը դքիդության ճապանիշների բարձրակույնն ունի։ Ոստի, բարձրապես իմ գարձիկն էր Եվ ցեզի եսեմ սեպտեմբեր 21-ին ես Երևան էի գյումրիչիկացի Երևանի մեջ կարծեք սովորական ուրիշ օր մներ ոչ մի առավելություն եւ բագասություն չի գալ այդ օրը սովորական ամենօրյա ինչ որ ես կգադարեմ նույնը գադարեցինք երբ այդ օրը աշխատեցա ես պետք է ծրակիրը ասցնեի ցեզի որ դիեք անցած շաբաթով ուրեմն ասեներ ավասիկ այդ քաղապարը որ տեկդեմբեր 13-2018-ին ես ցեզի ներգայացուցի, որ ամերիկահայ հասկացողություն մղար, մինչև 1960 թվականներ, եւ նրանից հետո 1970-ական թվականներուն գար իրաքահայ եւ իրանահայ քաղաքացիներ, որ միամիջապես եկավ լիբանահայ եւ սուրիահայ 1980-ական թվականներուն, որ մեն 1991 Հայաստանի անկախացում Եվ հայ անհատի ըստուգի օկեպանությամբ ամերիկա հասանք հայաստանցիներս։ Բիդներվիկ նորեն։ Ես եմ հայաստանցին, ոս եմ, դուք ամերիկա եք։ Ուրեմն ասեներ, այդպեսով դուք հավարդացաք եւ ինչ եղավ։ Ամերիկա հայությունն այլևս գոյություն չունի, քանի ամեն մեգևնից մենք մեզի գոչում ենք հայաստանցի, ամերիկայի մեջ եմ ապրում, սուրիացի ամերիկայի մեջ եմ ապրում, իրաքցի ամերիկայի մեջ եմ ապրում։ Լիբանանցի ամերիկայի մեջ եմ ապրում եւ այլն եւ այլն։ Ուրեմն նայեցեք 1951 թվականին Հայաստանի սփյուռքը ստեղծվեցավ աշխարհի դարբեր քաղաքտոջախների մեջ։ Եվ դուք շատ լավ գիտեք, որ ես 90-ական թվականներուն բոլոր հայկական գազմագերությունը շատ լավ գիտեմ, որ իմ մասնակցությամբ ես միշտ կսեի ընդքրգենք Հայաստանին ժամանած հայերին մեր գազմագերությունների մեջ, եւ ինչ էր այդ ժամանակ խոսակցությունը Նրանք կող են, ավազակ են, երկիրը ցկած են, եկած են, իսկ մենք օտար երկիրներ ցկեցինք Ամերիկայից։ Ուրեմն մենք իրավունք ունենք այդ հասկացողությունը գար։ Եվ եթե որ սովետական գրթությունը ստացած մարդը, ոչ թե համասարանի գրթություն, այլ գենցաղային գրթություն, եւ եթե որ Ամերիկայի գարավարությունը շատ շրայլ օրեն ազատություններ էր դված շահակործեցին, այդ միս քաղաքտոջախը հայկական սփյուռքը ընդվզեց շղայնացավ սրանք մեր անունները ավրեցին ասանգրին ադանգրին ահա ասիկ այսօր մոդավորաբես 30 տարի այսինքն 28 տարի կոնկրետ ասեմ ցեզի պետք է հայերեն սլավանա չէ քանի եթե 30 ասեմ հիմարի մեկը վերելսե Ստեփանը չի գիտեր որ Հայաստանը անկախացած է 28 տարի է դեր 2 տարի գա որ պետք է 30 ասի գիտեք անենք մենք շատ ճշգրիտ մարդիկ ունենք մեր բոլոր քաղաքտոջախների մեջ ահա ասիկ 28 տարի հետ հայկական սփյուռքը ամերիկայի մեջ, մանավանդ Լոս Անջելեսի մեջ, քանի որ Լոս Անջելեսը մնացած բոլոր քաղաքտոջախներեն 30 տարի ավելի առաջ է։ Այսինքն այսօրվա 2019 թվականի օրինակամար Բոստոնի հայկական քաղաքտոջախը, Նյու Յորքի հայկական քաղաքտոջախը 30 տարի հետ է Լոս Անջելեսի, քանի որ Լոս Անջելեսի հայկական քաղաքտոջախը արդեն 2050-ական թվականների մեջ է։ Ուստի սեներ այդ ադոր համար այսօր Լոս Անջելեսի մեջը գտեսնեք չդեսության քակատնագետը ադիգա ասել չէ որ իրանահայերը չի գդարեցին չդեսություն նրանք ադիգա ասել չէ որ լիբանահայերը չի գդարեցին չդեսություն 80-ական թվականներուն բայց սեներ վստահեմ որ դուք շատ լավ գիտեք որ ներգայիս չդեսության եւ աչք աչքի զագելու ճապանիշը հայաստանցիները գլուխ կորցած գդարեցին Լոս Անջելեսի մեջ եւ ադրբաջանը որ ես ցկեցի հայաստանն եկա Այո, մեգիցե, բայց դու Հայաստան ինչ կացի։ Ինչ որ է։ Ուրեմն հայկական սփյուռքը այն է,
որ նախքան Հայաստանի անկախությունը սպիրկ գոյություն ուներ։ Իսկ Հայաստանի սպիրկը այն է, որ 1951-ին յետ Հայաստանի քաղաքացիները, որ ցկեցին Հայաստան եւ աշխարհի 4 կողմը տարածվեցան, կոչվեցան Հայաստանի սպիրկ։ Ուրեմն սեներ վստահ որ նկատեցիք անցած շաբաթվա ծերնարգը Լոս Անջելեսի մեջ Հայաստանի սպիրկն էր։ Թեգուզ ավանդական գուսակցությունները հոնեին, թեգուզ գազմագերբությունները հոնեին, բայց նրանք չէին ներգրավացներ 400,000 կամ 500,000 հայեր, որ գաբրեին Լոս Անջելեսի տարածքին։ Ուստի մահկանացուն հասավ, ասիկա դարիներ առաջ ացեզի ես ասեմ, բայց ոչ ոք ինձ մելիք չրիք, այսօր արդեն դուք վայելում եք չագերդված իրավիճակի մեջ։ Ուրեմն հայկական սպիրկ հասկացողությունը արդեն մահացած է, հիմա գոյություն ունի Հայաստանի սպիրկ։ Եվ անգերձորեն Հայաստանի կառավարությունը թքած ունի հին սպիրկին, այլ իր մտահոգությունը այսօրվա Հայաստանի սպիրկն է։ Եվ եթե դուք Լոս Անջելեսի այդ հավաքին էիք, գնամ ցեզ ես, որ ես ասեմ 75, դուք կասեք 90%-ով Հայաստանի քաղաքացիներն էին, որ հավաքված այդտեղ։ Իսկ լիբանահայությունը, որ հաստատված է եւ դարձած է Ամերիկայում այդ լիբանահայեր, Սուրիա հայերը, Իրաքի հայերը, Վենեսուելայի հայերը, Արժանտինի հայերը, Ֆրանսայի հայերը, որ հավաքված են, այդ թքած ունեն Հայաստանի անկախության ճշմարիտ առումով, բայց գերձավորությամբ անպայման ցավը դանեմ Հայաստան։ Իմ Facebook-ի հարցումը սեպտեմբեր 22-ին այն էր, որ այդ օրվա հավաքեն հետ ցեզ մի քանի օքի Հայաստան պիտի հաստատվի։ Վստահ եմ, որ նույնիսկ նվազ մեկ կրնանք ասել, եւ ոչ թե 0, այլ նվազ մեկ կրնանք ասել, նույն այդ Հայաստանի սպիրկի անհատները չեն ուզի հետ վերադառնալ։ Գնամ 1-2% մարդիկ 100 օքի, 1000 օքի կան։ Ուրեմն այդ ցեվագերբությունները քնա մերիր եգուր սիրեմ, կամ այդ ցեվավորությունը, որ ես Հայաստանը սիրում եմ, բայց Լոս Անջելես շատ լավ եմ, Bentley-ս ամսական 1500 գվճարեմ, հարգապաշնի մեջ գաբրիմ, քեզի ինչ ախբերես, ես ուզում եմ Bentley քշեմ, հասկացություն, եւ այդ նկարը գրգեմ մեր թաղի սերոպին, քերոպին, հագոպին, եւ հբարձանամ ասեմ ախբերներս, ես քո ցավերնի տանեմ Լոս Անջելես, որ եկակ ինձ ամեն զանգահարեք, բայց հենց որ եկան, ասես ներողություն, քերոպ, սերոպ, հագոպ, ես այսօր կորձի եմ, պետք է երթամ աշխատեմ, չեմ կարող ձեզի հետ հանդիպեմ։ Իսկ հետագան ուրիշ բանը ես նկատեցի, նախ վարչապետի հանդիպման սեներ երաշտական պարադոմը կար այդտեղ։ Ես մինչև ժամը 2:30 դիտեցի, այսինքն 2:30, այո 2:30, բայց հետո կացի վիդեոների մեջ նայեցա, նկատեցիք, որ հայկական սպիրկեն միան թե ենդին երկեց, իսկ մնացածը բոլորը Հայաստանի սպիրկի արվեստագետներն էին։ Ահա Վասիկ Անդեսում 30 տարի առաջ հայկական սպիրկը անդեսեց Հայաստանի ժամանած սպիրկին, հիմա 30 տարի հետ Հայաստանի սպիրկը կանդեսի հայկական սպիրկի ստեղծագործողները։ Ուր էին այդ մնացած հայ երկիչները, որ դարիներով հայկական մշակույթ պահած են, հիմա լավ մշակույթ, վայ մշակույթ, արդեն թուք եք, որ ասում եք, որ այդ ցեր մշակույթն է։ Բայց միան թե Հայաստանի քաղաքացին, որ արդեն թքած ունի Հայաստանի վրա եւ եկած է Գաբրիել Լոս Անջելեսի մեջ, նրանք էին մասնակցում։ Ահա Վասիկ Փաժանումը դարձյալ։ Հիմա ես մեզ շատ էր այս շափար բիդի ասեք, որ Ստեփան Թուն խդրականություն ես տունում մեր ասկի մեջ։ Սեներ, ես խդրականություն չեմ տունում, ես ճշմարտությունն եմ ասում, եւ դուք վախենում եք այդ ճշմարտությունից։ Ուրեմն գխնդրեմ Լոս Անջելեսի հայերից, ընդկրկեք իրարու։ Չէ՞ որ մենք առաջին քրիստոնյա ասկն ենք եւ Աստված ասում է ներեցեք զիրար։ Եթե հայկական սպիրկը Հայաստանի սպիրկին 30 տարի առաջ գոբիդ էր, կնագսել որ նրանք ուրիշ ասկերի աստվածության դագն էին, բայց այսօր որ նույն ցևով փորձում է վնասալ, չեմ փջացավ, քանի որ երկար ժամանակ բին բռնած եմ, ասանք իմ հողինը ման բին բռնած եմ։ Ուրեմն ահա Վասիկ
մենք ուրեմն ավելի իրաբաշխ պետք է ելնանք։ Եվ եթե սխալ եմ, խնդրեմ ինձի բացահայտեցեք։ Բայց հետաքրական է, կյանքիս մեջ շատ քիչ անգամներ սխալած եմ եւ ընդունած եմ սխալս։ Հայկական սփյուռքեն նույնիսկ 3000 հոգի մարդ չի գար այդ մեծ քանակի մեջ։ Իսկ մեծամասնությունը Հայաստանի սփյուռքն էր։ Իհարկե նայեցեք, հիմա գիտեսեք, որ Ստեփան գազմագերբությունները, ղեկավարությունները կներկայացնեն միսնեն։ Սեներ Սերժ Սարկիսյանն է ներկայացնում էր Հայաստանը, չէ՞։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանն է, որ Հայաստանը կներկայացնի։ Բայց ամեն Հայաստանը ոնց էր։ Լոս Անջելեսի 450,000 բնակչությունը ուր էին։ Իրենց ջիվերունա չէին։ Իսկ հոյակապ, գիտեք ինչ է, բարոն Փաշինյանը հոյակապ հրեդորի գվնագոչումը ստանալ, խոսեց, բայց ասաց հայաստանցիներուն, կոնկրետ առաջարկը չներկայացրեց։ Հոյակապ էր, բարուր սևագի արդասանությունը հոյակապ էր։ Թերևս հասկան նոր ցևն է։ Բայց ինչ պատահեց այդ հանդիպումից հետո։ Ձեզ մի ովքեր ձեր միտքերի մեջ փոխվեցավ այդ քաղաքը Հայաստանի մասին, որ Հայաստանը այսօր ինչպես Ստեփանը 3 ամիս առաջ եկավ, եւ ոչ թե այդ խոսքերից պատճառով, այլ քանի 2 տարի առաջ ինքը հայտարարեց, որ պիտի ամայաման վերադառնա, եւ եկավ։ Անկախ որ Սերժ Սարկիսյանն էր ղեկավարը, Նիկոլ Փաշինյանն էր ղեկավարը, կամ վաղ եթե Հիսուս Քրիստոսն նորեն կայ ղեկավարը լա այստեղ, քանի որ 1300-1700 տարի առաջ Հիսուսը եկավ ղեկավարը, չէ՞ մեզի։ Եթե նորեն Հիսուսը, ես հոսեմ Հայաստանին, քանի որ մար հողի անկախությունն է կարևոր, քանի ոգու անկախությունը այսօր դուխով է սիրելին։ Սեներ, կարծեմ ես շատ խոսեցա, բայց պարզապես ձեր ուղերների մեջ, եթե կարողացա ակնթարթմը անդրադարձնել, որ մենք հատ մտածենք այս բոլորի մասին եւ ոչ թե սկացումներով հարաճ դիմենք, թերևս շատ բաներ կփոխի, ինչպես ձեր սիրած Հայաստանին, ինչպես այդ քաղտոջախը, որ գաբրիկ։ Իմիջալուց ով վճարեց այդ բոլոր ծախսերուն, բարոն Փաշինյանի այցելության, Լոս Անջելեսի քավարը, այսինքն ձեր տաքսերեն վճարեցիք դուք։ Գիտեք, ուրեմն իրականչուր կոորդինացիոն նյութականի գարիկ կա։ Մի գարձեք, որ Հայաստանի մեջ եղած բոլոր հանդիսությունները, Հայաստանի անկախությունը Գյումրիի մեջ, մի գարձեք, որ ծրիապար եղավ։ Եվ հետո մի ասեք, որ Հայաստանի մեջ անկորձին պետք է օգտագարելանք, մի ասեք, որ Հայաստանի մեջ քոյություն չունի եգամուտ եւ այլն եւ այլն։ Հիշում եք, եւ որ ցագասայլը գդարեի 250,000 դոլարի, որ ծև դրամներով գայացավ, ամենի դա ասում եք, տրամ եք մսխում։ Սեներ, այդ բոլոր համերգները, բոլոր ծերնակները, որ Հայաստանի մեջ գլվա, կումար է վաճարվում։ Սեներ, ինչպես որ գիտեք, հոգդեմպեր 5-ին ես Լոս Անջելես կգամ Խոբանի, քանի որ հոգդեմպեր 17-ի Լոս Անջելես Քինգզի Armenian Heritage Night գոյություն ունի, որու վրա աշխատեմ։ Բայց հոգդեմպերի առաջին շաբաթը Երևանի մեջ մի քանի հատ ծերնակներ կան եւ համերգ մնագա։ Գիտեք, որ այդ համերգին ծախսը պետական բյուջեն, որ չափ դրամ պիտի ծախսը դի նրա համար, որ հանրությունը վայլե օդար ասկինը երաժիշտ պիտի գա եւ այստեղ կոորդինացիոն ունենա։ Քուշագեցեք եւ ինձի ուղարկեցեք այդ գումարի չափանիշը։ Ցերցեզի վստահեցնեմ 500,000 դոլարին ավելի է։ Ոստի բոլոր հասկացողներին ես ցեզի ասեմ, բարի Լույս, իսկ որոշ բոլոր չհասկացողներուն ցեզի ասեմ, աբուշի մեկը դիտեր լաս, որ չհասկանաս, Հայաստանի Հանրապետությունը այսօր ամերիկյան է եւ ոչ թե պետական չափանիշով, այլ մարդկանց մտածելակերպով եւ մարդկանց օդարի մշակույթի ստրուկ լալու իրավունքով։ Բարի Լույս։
Ensino-ում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Սիրեցիր ես նորորդեզները։ Ա։ Չի ցավացնում ոտիկդ։ Չէ։ Շատ սիրուն են, գիտես, ու դու թույլ ես չէ պահում ոտքդ։ Չէ։ Ոտքդ թույլ ես պահում, թե չէ։ Ա։ Հա։ Անե ջան, ո՞նց են որդեզները։ Շատ լավ են, շնորհակալություն։ Առաջին անգամ, որ իմ աղջիկը նորմալ հագնում է որդեզները։ Պարուրում։ Այո, նորով թեզներով ես ճոճորդում։ Դե հավեսով ճոճորդում։ Ես ոս կմ բաց եմ բայի ասկիսում։ Ու կաղա ճոճորդ ես ասկիս, հա։ Ճան։ Հետ ուղր բաց եմ բայի ասկիս։ Բաց եմ, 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 Ուրա եկա քուրիկը, նա եկա քուրիկին, ուրա։ Սիրեմ քեզ, սիրեմ իմ ձակին, ջան։ Քուրիկ, ուրա եկա նաք։ Սեներ, եկեք ձեզի մի քաղաքնիկ մեսեմ Հայաստանի մասին։ Ուրեմն գիտեք, Հայաստանի մեջ ամեն մարդ իր ինքնաշարժը իրեն համար շատ կարևոր է։ Եվ ադոր համար ինքնաշարժ լվացման վայրերը շատ են։ Եվ ամեն մարդ իր ինքնաշարժը հոյակապ ձևով գլվա, գմաքրե, կամ գդանի հատուկ տեր։ Եվ գիտեք ինչու, չէ՞։ Քանի որ մարդիկ, որ յանքերնի մեջ բամը չեն ունեցած, որ իրենց տրամով քննած են, այսինքն իրենց աշխարհանքով կննած են, գիտեք, բնակարանները ընդհանրապես սովետի ժամանակներին փոխանցված է ընտանիքին, ընտանիքը փոխանցած է զավակներին, հետո ընտանեկան գրիվ եղած է, այս բնակարանը իմս է, այս բնակարանը քուրդ է, երկու եղբայր, երկու քույր, քույր եղբայր, իրար ու թշնամիներ դարձած են, քանի որ այդ բնակարանը, որ բաբենական էր, որ սովետ դդված էր, հիմա ով պիտի դերը ըլլա։ Հաջորդ ամենաթանգանոցպանը, որ հայաստանցին ունի Հայաստանի մեջ, իր ինքնաշարժն է սերներ։
Եվ այդ է պատճառը, որ Հայաստանի մեջ ինքնաշարժ ունեցողները, նրանք, որ թանկ են վճարել եւ նրանք, որ արժան են վճարել, նույն չափանիշ ունին։ Դքիդության, այսինքն, նույն դքիդության չափանիշ ունին, որ այդ մեքենան ամենակարևորն է իր յանքի մեջ։ Եվ ինչպես որ գիտեք, ցեզի փաստացի չէ, ճանապարհային այդ մարտիկ, որ գանցնի, մարտիկ աչք կարևոր չեն, ինքնաշարժը ավելի կարևոր է։ Ինքնաշարժը պետքություն չունի գանկնելու խաչմերուգին, եւ որ մարտիկ կան, ուշադիր պետք է լակ։ Եվ իրականչուր ծրագրից մեջ ես ցեզի փոխանցում եմ այս գաղափարը։ Խնդրում եմ, եւ որ Հայաստան գայցելեք, իրականչուր անգամ որ ճամփան գկալեք եւ ճամփան մեկ կոմը միս կոմը վիդանցնեք, թե ուզ որ գանանջ լույսը ցերն է, մարտը գեցած է գկալի այդ կանանջ լույսին, ամայման ցախ կոմ նայեցեք։ Քանի որ շատ մարտեր կան, շատ մարտիկ կան Երևանի մեջ, որ զգուշ են, բայց ավելի շատ անասուններ կան, ինքնաշարժ վարողներ, որ ճանապարհը իրենցն է, եւ ով ես դու, որ իմ 10,000 դոլարի ավտոին ավելի արժեք պետք է ունենաս։ Չղանացակ, վնասյունի դժմարդությունն է։ Եվ այդ բոլոր հիմարները, որ ասում էի Ստեփան, դու Հայաստանի մեջ չես կնարաբրի, չոտկի ապրում եմ, ամեն գիշեր 3-4 վայր եմ գնում, վայելում եմ ձեր փողերով։ Գիտեք այդ փողերը որտուք տված է։ Վարգյամը նայեցեք, ձեր կրբանին փող բաքսեցավ հիմա։ Եթե բաքսեցավ, ուրեմն ես օգտագործում եմ։ Բարի, Լույս։Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Բարի, Լույս։